դասեն ու ոչ թե երկրորդ Եվրոպայի չեմպիոնատում էլ գրելու ենք ոչ թե Միջև աշխարհի չեմպիոն, Եվրոպայի չեմպիոն ենք դառնալու, սենց որ խաղանք սաղին է պետք կանենք դա։ Այո, սենց շարունակենք մեկը, հալալա։ Հայաստան ամեն հայասկին մեջը սիրտ կա Հայաստանն ասի ամեն հայուն գսեմ որ Հայաստան պետք է կա պետք է կա պետք է ոգին հոս ասում եք որ դու հաղթեն ես խաղը մի հաղթեն Հայաստանը պիտի հաղթե պիտի հաղթե Mirim asfalt bizi mezbi yok be.